Ասեք, ինչու եք ուզում գնալ Ամերիկա։ Ճիշտն ասած, քեռիս մահացել ա, պտի գնամ։ Ցավակցում եմ։ Իսկ ո՞վ է ձեզ հրավիրել։ Քեռիս։ Չհասկացա։ Նոր ասեցիք, որ ձեր քեռին մեռել ա։ Ո՞նց ա ձեզ հրավիրում։ Հա դե մեռավ հրավիրելով։ Լսեք, դուք ինձ խաբում եք։ Ձեր քեռին չի մահացել։ Հա, բայց մի օր կմահանա, չէ՞, բոլորս էլ անմահ չենք։ Վերջ, ես ձեզ մերժում եմ։ Դուրս։ Ինչի՞։ Որտեւ ես համոզված չեմ, որ դուք կգաք հետ Հայաստան։ Վայ, հաստատ հետ եմ գալու։ Իսկ անշարժ գույք ունեք Հայաստանում։ Հա, մի հատ մատորը խփած Նիվա ունեմ։ Ես ձեզ լուրջ եմ հարցնում։ Լուրջ եմ պատասխանում։ Յուղը սալնիկներից թողել էր, ես էլ չիմացա, տենց էշ-էշ քշեցի, հետո ռեմենը կտրեց, հետո ջուրը երցրեց։ Տենց դե ավտո չկա։ Լսեք, դուք այսպիսի պատմություններ պատմելով Ամերիկա